Չենք ընտրում ծնողներին, չենք ընտրում հարևաններին եւ իհարկե չենք ընտրում նրանց։ Մենք այսօր խոսում ենք ղեկավարների մասին։ Տեր թե գործընկերը, այսպես ենք խորագրել այսօրվա մեր քննարկումը։ Երկիր մեդիայի եթերում երեկոյան բլոգ ծրագիրն է, ողջույն, ես Արմինե Ջաղարյանն եմ եւ կդիտենք աշտեսանյութ, անմիջապես որից հետո ներկայացնեմ ենք մեր հյուրերին եւ իհարկե սկսելու ենք մեր քննարկումը։ Եթե չլիներ Պատրիցիա Հարոսկի անունով քարտուղարուին, ապա այսօր աշխարհում չէր նշվի նրա շեֆի օրը։ Եվ այսպես չփորձելով չարաշահել ձեր համբերությունը, սկսենք սկզբից։ Պատրիցիան աշխատում էր որպես քարտուղարուի իր հոր գրասենյակում։ Հոկտեմբերի 16 աղջկա հոր ծննդյան օրն էր ու վերջինս որոշեց մի շատ լավ անակնկալ մատուցել սիրելի հորն ու ղեկավարին։ 1958 թվականն էր, երբ Պատրիցիան իր շատ անսովոր առաջարկով նոր միտք տվեց աշխարհին։ Այն է, ամեն տարի մեկ օր նվիրել շեֆերին, նրանց հանդեպ լինել ավելի ուշադիր, ավելի բարեհամբույր նվիրել բացիկներ, հուշանվերներ, ժպիտ։ Այդ միտքը հավանության արժանացավ մյուս մարդկանց կողմից, ովքեր նույնպես որոշեցին ուշադիր լինել իրենց տնօրենների հանդեպ։ Արդեն 1962 թվականին հոկտեմբերի 16-ը Իլնյոս նահանգի քաղաքապետ Օտտո Կարնեի կողմից պաշտոնապես հաստատվեց որպես Բոսսի օր։ ԱՄՆ-ից բացի այս օրը սիրով սկսեցին նշել նաև այլ երկրներում եւ ինքնըստինքյան այն դարձավ համաշխարհային։ Պետք է նախև առաջ հարգել, գնահատել նրան ու ըմբռնումով մոտենալ։ Չէ՞ որ աշխատակիցները շատ են, իսկ ղեկավարը մեկը։ Այնպես որ եթե դուք եք հիանում ձեր ղեկավարով ու ուզում ձեր վերաբերմունքով ուրախացնել տնօրենին, ապա հիշեք, կարևորը ոչ թե նվերի արժեքն է կամ չափը, այլ ուշադրությունը։ Անահիտ Բախշյան, կրթության բնագավառի բարեփոխումների ջատագով է եւ բազմաթիվ հոդվածների հեղինակ։ 2007-ից 2012 թվականներին եղել է ազգային ժողովի ժառանգություն խմբակցության падգամավոր եւ ընդգրկվել է ազգային ժողովի կրթության մշտական հանձնաժողովում։ Եղել է հանրակրթության մասին Հայաստանի Հանրապետության օրենքի մշակման նպատակով ստեղծված ենթահանձնաժողովի նախագահը։ 2008-ից 2009 թվականներին հանդիսացել է կուսակցության վարչության նախագահ։ Հայաստանի Հանրապետության անկախության 20-րդ տարեդարձի առթիվ Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով պարգևատրվել է Մխիթար Գոշի իշխանանշանով։ Կարծում է, որ մեր երկրում ղեկավարների օր է ողջ տարին, եւ միայն մայիսի 1-ն է աշխատողների օրը։ Ապրում ենք այնպիսի երկրում, որտեղ ղեկավար տնօրեններն են ամեն ինչ որոշում, անում իրենց սրտի ուզածը։ Նարինե Պետրոսյան 2000 թվականից աշխատում է Շենգավիթի բժշկական կենտրոնում որպես հոգեբան։ Հանդես է եկել հեղինակային հաղորդաշարով Ճակատագրի սինդրոմ վերնագրով։ Ունի մի շարք հետազոտություններ, որոնցից կարևորում է վագիզմի բուժումը եւ հղիների մոտ նախածննդաբերական վախերի լուծումը հոգեթերապիայի միջոցով։ Կարծում է, որ տնօրեն աշխատող փոխհարաբերությունների մեջ պետք է լինի փոխադարձ հարգանք եւ այդ ժամանակ ընդհարումներ քիչ կլինեն։ Ռուզաննա Ղազարյան 2008 թվականին ավարտել է Երևանի Հրաչյա Աճարյանի անվան համալսարանի իրավաբանական ֆակուլտետը եւ անմիջապես աշխատանքի անցել Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքների պաշտպանի աշխատակազմում որպես իրավաբան։ 2011 թվականից մինչ օրս անհատական դիմումներով իրավունքների պաշտպանության վարչության իրավաբան է եւ առաջատար մասնագետ։ Պաստորեն այսպիսի դրական մոտիվներով է սկսվել իրականում այսօրը նշվել, բայց այնուամենայնիվ մենք ցանկացանք նաև մոտենալ այս հարցին իր վիճարկային եւ բանավիճային կողմից, որովհետեւ բավականին շատ սուր անկյուններ կան այս թեմայի շուրջ։ Տիկին Բախշյան, որպես երկրում ես կողմնակից չեմ, որ այսօրը մտնի, որտեղ մեր երկրում տարին 365 օր շեֆերի օր է։ Եթե աշխատակիցների օրը մայիսի 1 է, ապա մնացած բոլոր օրերը շեֆերի օրն են, դրա համար էլ նվեր, էլ բացիկ, ինչ ասես, էլ կռանալ, էլ Իսկ ինչու է դա պայմանավորված, գուցե ուղղակի այսպես, եթե Հայաստանի մասին խոսեցինք եւ հայերի մասին խոսեցինք, գուցե այսպես ընդհանուր մթնոլորտն է այդպեսին։ Չեմ կարծում միայն Հայաստանում է այդպես, բայց որքան երկիրը իրապես ժողովրդավար կառավարման է գնացել, այնտեղ բոսը իրենցից մեկն է, որը ունի մի ավելի ազորություններ եւ արժե տարին մի օր իրեն հիշել։ Բայց այնպիսի երկրներում ինչպիսին մերն է, կառավարման այս համակարգում, երբ ուղղահայաց ազդեցությունը ավելի մեծ է, քան հորիզոնական հարաբերությունները, այսպիսի երկրներում բոսը միշտ իրեն ցույց է տալիս, իր տեղը նշում է եւ համապատասխան վերաբերմունք է ուզում իր նկատմամբ, պահանջում։
հակառակ դեպքում վատ կլինի։ Մեր այսօրվա հաղորդման խորագիր որպես ընտրել ենք տեր թե գործընկեր, մենք դրան նորից կանդրադառնանք, բայց մինչ այդ ցանկանում էի նաև ձեզ որպես հարց ուղղել, թե կին ղեկավարը ինչ առավելություններ ունի, գուցե ինչ խոցելի կետեր ունի։ Կին ղեկավարը, եթե խելացի է, շատ կարևոր է իր առաքինի լինելը, ապա ինքը շատ մեծ ազդեցություն ունի շրջապատի վրա եւ իր խոսքով, իր ներկայությամբ շատերին կարող է զսպել իր հայացքով, իր լռությամբ, իր չգիտեմ, մի գլխի շարժումով կարող է զսպել։ Ավելի շահեկան է դիրքը այդ դեպքում։ Իհարկե, իհարկե։ Ես շատ կանանց կառաջարկեի, որ իրենք տեսնեն իրենց մեջ այդ դերում, իրենց կարողությունը տեսնեն եւ չվախենան։ Այդտեղ պետք չի տեր, թե ինչ, այլ լավ, ճիշտ գործընկեր եթե լինեն, հաստատ իրենք առավելություն ունեն։ Կանացիությունը միշտ իօգուտ այն գործի է, որը անում են այդ խումբ մարդիկ։ Ինչ է կարծում, ինչն է պատճառը, որ Հայաստանի Հանրապետությունում ընդամենը 2 նախարար կին կա, եւ սա մաքսիմալ այն դիրքն է, որին հասել են Հայաստանում։ Իմ կարծիքով եթե անկեղծ ասեմ, լավ չի ստացվի։ Գուցե եւ անկեղծ լինենք։ Մեր տղամարդիկ չափից ավելի շատ են իրենց մեծ կարծիք են իրենց մասին եւ այն որ կողքի կնոջը թեկուզ ընտանիքում չեն վստահում ավելին քան իրենք կարող են դա կնոջ մեջ սեփական ուժերի նկատմամբ անվստահություն է առաջացնում ես անձամբ իմ բարագայում եմ ասում որ իմ ամուսինը միշտ ինձ խրախուսում էր, միշտ ասում էր դու կարող ես, դու գնա, մի վախեցի, դու կարող ես եւ իսկ ինը որը իր կողքին ունի տղամարդ ով իրեն թև է տալիս ինքը անհասանելի է Հետաքրքիր խոսքերով սկսեցիք, որ տղամարդիկ Հայաստանում գուցե մի քիչ ավելի բարձր մեծամտորեն են իրենց վերաբերում եւ հանիրավի է, ասեմ Ցավոք մեր 4-րդ հյուրը Hans Group-ի հիմնադիր տնօրենն է եսեփականատերը, որը պետք է գար ինչ պատճառներով չի կարողացել այսօր միանալ մեր զրույցին, այնպես որ միակողմանի կլինի, եթե միայն կանանց կողմից այսօր խոսենք։ Ես կցանկանայի, որպեսզի նորից անդրադառնանք մեր այսօրվա թեմային։ Եթե նայենք Հայաստանում ի վերջո, ինչն է ավելի շատ տարածված ձեզ որպես հոգեբանի, արդյոք դիմում են մարդիկ, ովքեր ճնշված են աշխատատեղում եւ ինչ խորհուրդներ եք դուք նրանց փոխանցում։ Չասեմ ճնշված, այլ փոխհամաձայնության խնդիրներով, որովհետև այսօր դժվար թե կարողանան որևէ մեկին ճնշել, կլինիկին, թե տղամարդ, ընդհանրապես ինձ թվում է սա ազգային խնդիր է, որ մենք չունենք այդ խմբային աշխատանքի հոգեբանություն, յուրաքանչյուրն իրեն տեր է զգում եւ ղեկավար եւ հակառակը ստրուկ են բոլորը Չէ, ես այսպես ավելի կբնութագրեմ, որ այդ ղեկավարներից որևիցե մեկին, երբ որ բախտ է վիճակվում իրական ղեկավարի աթոռին նստելու, նա փորձում է այդ ենթագիտակցորեն այն տարիների չստացվածը, հա, լրացնել մյուսներին ճնշելով։ Եվ պարտադիր չի որ միայն տղամարդիկ ունեն, կանայք էլ մի հատ աթոռը գրավեցին Սա հիմնական խնդիր է միջանձնային հարաբերություններում ոչ ճիշտ դիրքորոշման, հա, դիրքերի չարաշահման հետ կապված, ընդհանրապես ամբողջ աշխարհում նման հետազոտություն ունի նաև Ջուլիա Հեյը, որը որ շատ հետաքրքիր հետազոտություն էր արել կազմակերպության ղեկավարի եւ աշխատակազմի հետ կապված, հա, փոխհարաբերություններում եւ բնութագրել էր նրանց իբրև առագաստանավի տեսքով եւ ավելի մարմնավորել, որ ընդհանրապես իբրև որպես աշխատողներ շատ առաջնային անհրաժեշտությունը պետք դարձնել մարդկային որակների վրա, հետո մասնագիտական, որովհետեւ մասնագիտականը դա լրացնելի է,
իսկ մարդկայինը ոչ։ Սա է հիմնականում խնդիր, երբ որ կոլեկտիվ հավաքելուց պետք է շեշտադրել, արդյոք դու կարող ես նման հոգեվիճակ ունեցող մարդու հետ աշխատել եւ որքանով կստացվի ձեր համագործակցությունը։ Եվ իմ կարծիքով աշխատակիցների լավ վերաբերմունքը ղեկավարին դա գալիս է միայն ղեկավարից, որովհետեւ դա նման է ընտանիքի, բնականաբար ինչպես մեծերը, հա, տան մեծ անդամները, մայրը, հայրը, տատիկը, պապիկը կվերաբերվեն երեխաներին, համապատասխան վերաբերմունք նրանք ստանում են իրենց հանդեպ։ Չի կարելի անտարբերության մատնել եւ պահանջել հարգանք։ Սրանք անպայման փոխհամաձայնության պետք է գան։ Համենայն դեպս այդ ամենը գուցե եկես գիտակցում են, գուցե եւ չեն գիտակցում, բայց համենայն դեպս գիտենք, որ բավականին շատ այսպես աշխատանքային իրավիճակներում վիճաբանություններ են սկսում, որոնք վերածվում են թե բռնության եւ թե ավելի ողբերգական ավարտներ են ունենում, բայց նման խնդիրները ով պետք է հարթի։ Աշխատանքային տեսուչներ գոյություն են, այո։ Որտե՞ղ։ Հայաստանի Հանրապետությունում գոյություն են, թե որտեղ։ Նման գործառույթ իրականացնող կա, թե ոչ։ Նաեւ Երևի ես արդեն չամտամ դրեցին։ Բայց ու տեսուչ չի։ Ոչ որպես տեսուչ, աշխատանքի բերումով հանդիպել եմ լիքը դեպքերի, երբ քաղաքացին դիմել է օմբուդսմենին, նշելով, որ ունի խնդիր աշխատանքից ազատման խնդիր, աշխատանքից ազատվել է զույգ այն պատճառով, որ խնդիր է առաջացել իր եւ ղեկավարի միջև։ Նշած միջանձնային հարաբերություններում իրար պարզապես չեն հասկացել, մինչ դա եղել են լավ ընկերներ, ինչ-ինչ պատճառներով հարաբերությունները սրվել են եւ ղեկավարը որոշել է ամեն կերպ գնալ այն քայլին, որպեսզի կարողանա կոնկրետ մարդուն աշխատանքից ազատել։ Եղել են դեպքեր, երբ մարդը պայքարել է եւ վերականգնվել է աշխատանքում, այսինքն եղել է դատական ակտ, համաձայն որ ինքը պետք է վերականգնվի աշխատանքի, վերականգնվել է աշխատանքում եւ դրանից հետո ստեղծվել է այնպիսի իրավիճակներ, որ մարդը պարզապես դժվարացել է այդ կոլեկտիվում աշխատել։ Այսինքն մարդուն չի տրամադրվել համապատասխան աշխատանք։ Մեկուսացվել է մարդը, ես կոնկրետ դեպքի շուրջ եմ խոսում, մեկուսացվել է մարդը, մարդուն չի տրվել համապատասխան գույք, գրասեղան, կլինի դա կոմպյուտեր, որով ինքը կկարողանա իր աշխատանքը կատարել։ Չեմ ասում, որ համապատասխան հանձնարարականներն են դադարել իրեն տրվել։ Այսինքն դեպքերից մեկը զբաղվի այդ գործով, ձեզ են դիմել օմբուդսմեն։ Սա դեպք է, որ դիմել են մեզ, բայց ցավոք սրտի մենք այս պարագայում ոչինչ անել չէինք կարող, որովհետև համաձայն մարդու իրավունքների պաշտպանի մասին օրենքի մենք կարող ենք միջամտել միայն այն դեպքում, երբ կոնկրետ մարդու իրավունքները խախտել է որևէ պետական մարմին։ Մարդը դատանի միջոցով վերականգնվել է, ետ է եկել իր աշխատանքին եւ միջավայրում չի կարողանում իրեն գտնել, որովհետեւ հարաբերությունները սրված են։ Որտեղ պետական մարմնի ղեկավարը շարունակում է իր այսպես կենտրոնացած ճնշումը այդ Անձի նկատմամբ կարող է լինել դա մասնավոր սեկտոր, ոչ միայն պետական մարմին, նայած ես պետականի մասին մի բան եմ ուզում ավելացնել, նախ ես չեմ ուզում պաշտպանել ոչ պետական մարմնին, ոչ աշխատակցին, այլ ընդհանրապես ուզում եմ ասել, որ միակողմանի կոնֆլիկտներ չեն լինում։ Եվ ես ինքս աշխատող եմ եւ կարող եմ ասել իդեալական, հա, ճիշտ մարդարմար չի լինում, ամեն մեկս էլ ունենք մեր սխալի եզրակետերը, պարզապես խնդիրը ինչումն է, ես խորհուրդ կտամ բոլոր մարդկանց, անկախ նրանից տնօրեն են թե աշխատող, իրենց աշխատանքային գործունեության ընթացքում այնպեսի դիրքորոշում դրսևորեն, որ նույն տնօրենը որքան էլ որ խնդիրներ ունենան, ափսոսի իրեն աշխատանքից հեռացնել։ Այսինքն, երբ որ մենք հույսներս դնում ենք ինչ-որ մարդու իրավունքների պաշտպանին, ինչ-որ մեկին մյուսին, երբևիցե մենք չենք հասնելու հաջողության։ Յուրաքանչյուր մարդ ինքը իր մեջ պետք է հասկանա, որ ինչքանով ինքը լավ մասնագետ է, այսօր եկեք ընդունենք, որ յուրաքանչյուր լավ մասնագետի գնահատում են եւ ափսոսում են գործել, որտեվ նենց էլ չի, որ Հայաստանում շատ լավ կատարյալ, չգիտեմ, բարձրագույն մասնագետներ ունենք։ Բայց ցավոք ես առնվազն մի քանի դեպքեր գիտեմ, երբ լավ մասնագետ լավ ուսուցչին է դպրոցից դուրս արեցին
նույնիսկ դատարանն էլ վերականգնեց, բայց մինչ օրս այդ կինը Տիկին Բախշյանի չեք կարծում, որ ես մի քիչ կողմ չեմ, որ դիմեն դատարան եւ այլն, այլ համամիտ եմ այն կարծիքին, որ ինչպես ժողովուրդն է ասում, տաշած քարը գետնին չի մնա, Հայաստանում ինչքան դպրոց կա, ինքը հաստատ կկարողանա մյուս դպրոցներում որպես լավ ուսուցչի դրական համբավը ունենալով Դուք ուղղակի չեք պատկերացնում մեր դպրոցներում ուսուցչին աշխատանքի ընդունվելը ինչ ավելի հեշտ է նախագահ դառնալ, քան թե առանց կաշառքի կամ այդպեսի բանի դպրոցում աշխատել եւ հարգվել, գնահատվել, իսկապես Դուք կոնկրետ մի դեպքի մասին խոսեցիք, ես կցանկանայի հիմա անցնենք նաև այլ կողմերին։ Դա խոսքը վերաբերում էր պետական ոլորտին, այո, այդ ձեր իրավասության մեջ է մտնում միջամտել այդ դեպքում եւ որոշակի կերպով թե խորհրդակցություն տալ մարդկանց դիմորդներին, իսկ եթե մենք նայենք, որ մասնավոր դեպք է, այսինքն մասնավոր իրավիճակ է, պետական կառույցի աշխատակից չէ, այս դեպքում ում կարող է նա դիմել, եթե իրեն ճնշում են։ Լավ, հոգեբանին կարող է դիմել, գա հասկանա, որ գուցե ինքն է մեղավոր եւ այլն, բայց իրականում, եթե որոշակի հոգեբանական բռնության է ենթարկում մարդուն, ես չեմ խոսում դեռ այլ դեպքերի մասին, ում կարող են մարդը դիմել։ Գոյություն ունի առողջապահական պետական տեսչություն, որ ստուգումներ է իրականացնում, չգիտեմ որքանով է ստուգումները։ Ասում եմ մասնավոր անպաշտպան է մեր քաղաքացին, մասնավոր հիմնարկում անպաշտպան է։ Գիտեք, ինձ համար պարզ չէ բռնություն ասվածը ինչի նկատի ունենք։ Կոնկրետ օրինակ բերեմ նորից պրակտիկայից, խոսում ենք դպրոցի ուսուցիչների հետ կապված դեպքից, պրակտիկայից կա մի դեպք, երբ շատ հուսահատ վիճակում եկել էր ուսուցչուհի, եկել էր ու փորձում էր գտնել իր իրավունքների պաշտպանությունը։ Մարդը աշխատել է երկար տարիներ դպրոցում, վայելել է հարգանք, ես մեջբերում եմ իր խոսքերը, վայելել է հարգանք, շատ որպես ուսուցիչ համարվել է բարձր կարգի ուսուցիչ, թե հարգված է եղել իր կոլեկտիվում եւ թե երեխաների կողմից։ Խնդիրներ են առաջացել տնօրենի հետ ու տնօրենը ամեն կերպ փորձում է ստիպել այս ուսուցչին, որպեսզի իր իսկ կամքով գրի ազատման դիմում։ Մարդը փորձում է պաշտպանել իրեն, փորձում է չգնալ այդ քայլին։ Ու ինչի առաջ է կանգնում, որ ուսուցչական կոլեկտիվը տնօրենի հրահանգով հրաժարվում է իր հետ շփումից։ Այսինքն այն մարդիկ, որ իր գոլեգաներն են եւ իր հետ բարիդրացիական հարաբերություններ են ունեցել, վախենում են անգամ բարևել տվյալ անձնավորության։ Երեխաները, երբ որ ուսուցիչը մտնում է դասարան, միշտ դա նորմալ դասը անցկացրել է, սուլոսներով են դիմավորում ուսուցչուհուն։ Հետ գնանք նորից, հա, ավելի բուն թեմային, ինչ է նշանակում խնդիրների առաջացել տնօրենի հետ կներեք, ես միջանձնային հարաբերություններում կոնկրետ ոչ թե մասնագիտական առումով թերացել է եւ կոնֆլիկտ է առաջացել, երկու կանանց միջև տնօրենն է։ Այսօր մենք լսում եւ դիտարկում ենք հարցերի մի կողմը։ Ես նորից եմ ասում, իսեր Աստծո չեմ պաշտպանում որևիցե մեկին։ Պարզապես ես ընդունում եմ, եթե համապատասխան պացիենտը գա եւ ինձ պատմի, որ ես խնդիրներ եմ ունեցել տնօրենի հետ, առաջին հարցը, որ ինձ հետաքրքրում է, խնդիր ասված իրենից ինչ է ներկայացնում։ Միգուցե ինքը առանց ձեզ դիմելու եւ այլը կարող հեշտ հարթեր իր խնդիրը տնօրենի հետ, որովհետեւ չմոռանանք, որ դիմացինը մարդ է եւ չկա մի մարդ, որ չկարողանաս իր թույլ կետը բռնել եւ քո հարաբերությունները նորից բերել հարթ վիճակի։ Իսկ շատ հաճախ ես կրկնում եմ ներողություն խնդրել եւ գնալ փոխզիջման գնում են ոչ թե այն մարդիկ, որոնք որ մեղավոր են, այլ ում համար այդ հարաբերությունները կարևոր են։ Եթե մենք փորձենք ազգային մեր այդ բարձր գերագնահատականից դուրս գանք եւ փորձենք հասկանալ, որ ինչ որ եղել է, իմ տնօրենն է, համարենք իմ ծնողն է։ Միշտ չէ որ ծնողները տեղին են նկատողություն անում կամ չգիտեմ, հա, վիրավորում են անկախ քո սպասածից, բայց դու այդ փոխզիջմանը գնում ես։ Ես կարող եմ շատ վառ օրինակով ասել, ինքս աշխատում եմ 14 տարի բժշկական հաստատությունում, որտեղ մասնավոր, հա, հաստատություն է, մենք տնօրեն ունենք, որին ես շատ սիրում եմ, ոնց որ իմ ծնողին կսիրեմ, շատ խիստ է, այնպես չէ որ բոլոր ով ինչ ուզում են կարող են անել, շատ խիստ կարգ ու կանոնով, համենայն դեպս բայց արդարացի, ծնողական այն թեև ու թիկունք ասվածը բառից բուն իմաստով մեզանից յուրաքանչյուրը զգում է որ ինչքան էլ որ նկատողություն ստանանք, ինչքան էլ որ նեղվենք եւ այլն հասկանում ենք որ մենք մեջքում ունենք մարդ, որ թույլ չի տա մեզանից որևիցե մեկին դրսում որևիցե մեկը նեղացնել։
բայց նորից եմ ասում, այս ամեն ինչը փոխադարձ է գալիս։ Միգուցե մեր կենտրոնի մնացած բժիշկներից, հա, այդպես չեն մտածում ինչպես ես, սա իմ պատկերացումն է։ Ես նորից եմ ասում, համենայն դեպս այս պարագայում, եթե ինքը ինձ դիմաց լիներ, ավելի շուտ կփորձեի իրենց միջանձնային հարաբերությունները հարթել, նորից եմ ասում, միակողմանի ոչ մի կոնֆլիկտ չի լինում, քան մտածել ոնց կարող է այդ մարդուց հաշվեհարդար տեսնել։ Ամեն անգամ, երբ որ նման դեպքերի եմ ես հանդիպում կոնկրետ, ես մասնագիտությամբ իրավաբան եմ ու առաջին խորհրդատվություն իրավաբանական, մինչև անձը դիմում կներկայացնի կամ չի ներկայացնի, նախ լսում ենք քաղաքացուն, հասկանում ենք խնդիրը կոնկրետ ու սկսում ենք հնարավոր բոլոր տարբերակներով փորձել մարդուն օգտակար լինել։ Ձեր նշած տարբերակը կոնկրետ այդ պարագայում ես առաջարկել եմ ու ստացել եմ պատասխան, որ ոչ մի կերպ հնարավոր չի հարաբերություն հարթել տվյալ անձնավորության հետ։ Ձեր եւ մեր խնդիրը ինչումն է։ Դուք առաջարկում եք, ճիշտ է, լուծում, իսկ մենք այդ լուծման բանալին ենք տալիս, ինչպես կարող է անել։ Հերքել նաեւ այն փաստը, որ կան մարդիկ, ում բախտը ոչ այնքան բերել է, օրինակ ինչպես ձերը, եւ ուղղակի մարդը գուցե իրավիճակը ստեղծվում է այնպես, որ իսկապես անհնարին է դառնում։ Եկեք օրինակ հիշենք հենց վերջին մեր դեպքերը շրջանառության հարկի մասին օրենքը, դրանից առաջ էլ բավականին շատ դեպքեր են եղել, երբ մարդիկ ուղղակի վախենում են որոշակի իրենց կարծիքը արտահայտել, վախենում են իրենց իրավունքները պաշտպանել եւ սա գալիս է նրանից, որ նրանք վախենում են ուղղակի կորցնել իրենց սեփական աշխատատեղը։ Կա նման բան թե ոչ։ Ինչպես չկա։ Դրանից ավելի շատ բան չկա մեր։ Լավ, իսկ եթե մենք փորձենք այսպես նաև կարծիք հայտնել, հա, որպես քաղաքացիներ, ինչ լուծում կա այս իրավիճակին, ինչից է դա գալիս։ Գուցե այս մարդը, ով վախենում է իր իրավունքը պաշտպանել, գուցե նա չգիտի աշխատանքային օրենսգրքի մասին, գուցե չգիտի թե ինչպես պաշտպանել։ Եվ եթե իմանար, ավելի վստահ կզգար եւ ամեն ինչ մի քիչ ավելի կփոխվեր։ Իհարկե կրթությունը շատ կարևոր է, եթե մեր քաղաքացիները ավելի իրավական կրթություն ունենային եւ ի վերջո գոնե մի անգամ համանadrությունը կարդացած լինեին, որտեղ գրված է թե ինքը ինչ իրավունքներ ունի, ինքը հեչ որ չէ իր շեֆին կասեր ես այս իրավունքը ունեմ, բացատրի թե ինչու ես ինձ հետ էսպես վարվում, հա, եւ ասեմ որ շեֆերից շատերը այդ նախադասությունից շատ վախենում են եւ այդ նախադասությունը ասող մարդուց առաջին հերթին ուզում են ազատվեն։ Այո, իսկ մարդիկ դա գիտեն եւ բնականաբար իրենց վերաբերմունքները, չէ՞։ Այո, դե մարդը չի ուզում կորցնել աշխատանքը, դա էլ բնական է, բայց եթե շատերը միանան իրար եւ ասեն մենք իրավունք ունենք, ոչ թե ես, այլ մենք, ինչպես ասեց մեր սիրելի հոգեբանը, եսից անցնեն մենքին, թիմային համախմբված, դրա դեմ բանը շեֆը ոչինչ չի կարող անել, եթե ամբողջ անձնակազմի մեծամասնությունը կանգնի ասի, մենք այս իրավունքը ունենք եւ դու չես կարող մեր այդ տեսակ ոտնահարել, ապա ինքը պիտի հաշվի նստի։ Իսկ խելացի շեֆը ինքը իրեն կտեսնի նրանցից մեկը համագործակցություն կստեղծի, բոլորով կանեն որոշումներ եւ բոլորով կստանձնեն պատասխանատվություն եւ այդ մթնոլորտում կլինի հիանալի թե կառավարումը, թե փոխմբռնումը, թե գործի արդյունավետությունը կշահի, թե մարդիկ բոլորը հաճույքով կգան գործի։ Սա այնքան ակնհայտ է, այնքան պարզ է։ Չնայած որ պարզ է, միևնույն է մենք գնալով համացանցում անընդհատ հայտնվում են եւ ԶԼՄ-ներով տարածվում են մեկը մեկից ավելի տարօրինակ իրավիճակներ։ Ես առաջարկում եմ դիտել մի տեսանյութ, որտեղ Վահրամ Սահակյանը գրողը, որը եւս չկարողացավ այսօր ներկա գտնվել մեզ մոտ, իր կարծիքն է հայտնում Հայաստանում տիրող մթնոլորտի մասին։ Հայաստանում աշխատանք գտնելու համար այո, կա այդ բանը վաղուց մնացել է դեռևս խորհրդային ժամանակներից, որ այսինչը պիտի ծանոթ գտնենք կամ բան, շատ վատ է նաև շատ երիտասարդների համար, որ ասում են պետք է մաման պապան օգնեն։ Շեֆը, ոնց որ ասում են, հիմնարկի ղեկավարը, թե ընկերության ղեկավարը, բանկի կառավարիչների բան, մարդկանց մի տեսակ պահում է ստրկության մեջ, ինչ իմաստով։ Աշխատավարձը նշանակում է ահավոր ցածր մի բան, որ մեր օրերում ասենք 50-60 հազարով աշխատող մարդիկ կան ու բյուջետայիններ չեն ու վատ այնց ընկերություններ չեն, իրենք
ասենք հսկա կարող է խանութների ցանց լինի, կարող է ինչ որ կապի միջոցների ցանց լինի։ Ոչ մի իշխանական կառավարական միջամտություն դրան չի օգնի։ Քանի մտածողությունն այդպես է, որ կա շեֆ, կա որ պետք է վախենալ, ես անգամ նկատել եմ բյուջետային հիմնարկությունները կամ թեկուզ գրախանութները գնում ես, որ ասեն գիրք է, գիրքը վաճառվել է ու պետք է գումարը տա կամ իմ աշխատողին կամ ինձ։ Ու այնպես գիտեք, մենք այստեղ մի երկու բան ունենք լրացնելու, մեր հաշվապահը հիմա այստեղ չի, ինքը պետք է գա, որպեսզի հարկայինի հետ, այնտեղ ես չեմ հասկանում, էլի փոքրիկ մի գրախանութ է, մեր տանն ավելի շատ գիրք կա, ավելի շատ ձայնապնակ կա, քան այդ գրախանութներում, եւ այդքան վախեցած լինել այդ հարկայիններից, դա գիտեք, մի տեսակ շատ պետություն խաղալ է հիշեցնում բոլորի կողմից։ Ծառաները շատ վախեցած մարդիկ են։ Տեր ասելա պիտի ժպտակ, ասելա, էլ չի մտածում, հետո տերը այնպեսի մարդիկ են հավաքում։ Ես ասում ենք բարետես կանայք, հասկացանք, ինքը բարետես է, բայց որ այդ կնոջ ձայնը բարակ է, ու ինքը հեռախոսով խոսելուց ոչ միայն իմ, ես ու բոլորի ներվերը, ախր բարակ եւ տատանվող ձայնը դա ահավոր բան է։ Դուք նկատած կլինեք հեռուստատեսությունում։ Այդ ահավորը եւ այդպեսի աշխատանք աղվեսնի, ինչ այնա գեղեցիկ է, ինչ որ մի հատ պրոֆմիությունը, ես չգիտեմ, այդ ինչ է որ կարող է նրա շահերը պաշտպանել, ինչ որ չափով շահերը պաշտպանել մարդու, որ նա չմտածի, որ իր ստացած խղճուկ 60-70, թեկուզ 100,000-ը կարող է առավոտ գալ այդ ընկերության կամ այդ խանութի տնօրենն ասել դու գնա ազատվում ես աշխատանքից։ Գրքի համար ես ինքս աշխատում, ես ինքս տանում, ես ինքս հրատարակչություն տանում, տպում եմ, բայց ես շատ ունեցել եմ օգնականուհի։ Այսինքն դա շատ կարևոր բան է, մարդը ավելի շատ գիտի նրա մասին, քան իր երեխայի, որտեղ ամեն անդադ աչքի առաջ օգնականուհին շատ են ասում քարտուղարուհի, աշխատող, որը ամեն ինչ գիտի, գնում է խանութ, գալիս է, քո կարտերը գիտի, քո համարները գիտի։ Որպես տնօրեն դուք ավելի շատ Ես տնօրեն չէ, հա, այտենց տան մեջ ինքը պատտվում է, էլի։ Հա, դա իհարկե նա պետք է լինի գեղեցիկ, որովհետև չի կա այդտեղ բանը անդադ աչքի առաջ լինի, ինչքան է պրոֆեսիոնալ լինի։ Չէ, մի քիչ բան է, բայց հարաբերությունները ընկերական են լինում այդ դեպքում։ Ես անգամ միշտ ասենց օրենք բաներ եմ ասում, աշխատավարձը քիչ է թե շատ է, եթե հանկարծ դու պիտի գնաս, ինձ ասա 2 ամիս առաջ, եթե ես հանկարծ գտնեմ, որ ես եմ հեռանում քաղաքից կամ ինչ-որ բան, ես քեզ 3 ամսվա գումար կտամ։ Ու դա բալա այդտեղ է, մի քիչ մարդկային բան կա այդտեղ։ Դիտեցինք տեսանյութը, հիշեցնենք, որ պարոն Սահակյանին մենք հարց ուղղել էինք որպես եւ մտավորական եւ գրող եւ մարդ, ով կոնկրետ գործատու չունի այս պահին։ Ձեր կարծիքները այս հնչած մտքերի հետ, որովհետեւ նաեւ այստեղ միտք գնաց, որ իսկապես տրկամտության այսպիսի մթնոլորտ է տիրում եւ կարծես թե ես կներեք համաձայն չեմ շատ ասվածների հետ, որովհետև ինձ թվում է մեր խնդիրը հիմնականում հենց դրանից է գալիս, որովհետև եթե նոր սերունդը, որ պատրաստվում է, հա, ավարտել է բոհերը եւ պատրաստվում է աշխատանքի անցնել լսել նման հարցազրույցներ, հաստատ ցանկություն չեն ունենա ինքնուրույն գնալ եւ որևիցե միտեղ աշխատանք փնտրելու, այլ կհամարեն, որ անիմաստ է, միևնույն է ոչինչ չի ստացվելու, ավելի լավ է փնտրենք ծանոթներ։ Սրանք կարծրատիպեր են, որ պետք չի տարածել մարդկանց եւ հաշվի առնենք, որ դա իր սուբյեկտիվ կարծիքն է։ Ես իմ փորձից կարող եմ ասել, չի եղել մի բնակավար, որտեղ ես ցանկանամ գնալ ինչ-որ հարցով եւ որևիցե ծանոթ փնտրեմ, այլ փնտրել եմ բոլոր այն հնարավոր տարբերակները, օրենքը ոնց կարող եմ գնալ հասնել Տիկին Բախշյանին եւ այլն։ Եվ նաեւ ասեմ, որ ամեն ինչի մասին կարելի է խոսել, պարզապես պետք է իմանալ ինչպես, որտեղ եւ երբ։ Մյուս տեսակետը մեր ղեկավարության խնդիրներից մեկն էլ կայանում է նրանում, նորից անդրադառնամ մենք եւ ես, հա, ասվածներին, որ յուրաքանչյուր օրենք փոխելուց պետք չէ ընդհանրապես ասել, որ մենք եկանք այս ընդհանուր եզրակացության եւ այլն, այլ միշտ պետք է խոսել դիմացինի շահերից, որ սիրելի ժողովուրդ հաշվի առնելով ձեր եւ այլն այս խնդիրները ձեզ համար ավելի կարեւոր կլինի սա եւ ընդհանրապես գոյություն ունի հոգեբանության մեջ հենց այս ենթատեքստերը, որոնք որ եթե դու ուզում ես որ դիմացինդ մեծ սիրով ընդունի քո որոշումը, փորձիր առաջին իսկ խոսել իր շահերից։ Այդ դեպքում նրանք դաշտ կբերես այդ միանշանակ եւ մեր ազգային խնդիրներից մեկն էլ նաեւ որ մեր ղեկավարության յուրաքանչյուր անդամ դուրս է եկել մեր միջից։ Պետք չի ընդհանրացնել նրանց համար որ ինչ որ տարօրինակ մարդիկ են, մենք շատ չգիտեմ ինչ, որովհետև ինձ թվում է մեզանից չեմ ուզում ինչ որ թիվ ասել, բայց մեծ մասը այդպիսի դիրքորոշում է ունենալու, եթե հասնի այնտեղ,
որովհետև մեր մեջ դեռ չեն երևում, բայց բավական է հնարավորություն ունենալ, միգուցե ավելի վատ դրսևորում ունենալ։ Դրա համար ես կուզեի, որ քանի դեռ սերնդափոխությունն է գնում մեզանից յուրաքանչյուրը ստանձներ այն պարտավորվածությունը, որ մեզանից յուրաքանչյուրը կարող է, ինչպես որ Տիկին Բախշյանն ասի, շատ ճիշտ դիտողություն էր, այսօր կանայք իրենց ամուսինների կողմից ունեն այն դիրքորոշումը, որ քո դերը տանը երեխա պահել, մեծացնել եւ որոշակի իրավունքներ են, բայց դա ճիշտ չէ, սկսած քո երեխաներից, քո կնոջից կամ ամուսնուց, միշտ պետք է կողքինը փորձի սատար կանգնել եւ ասել, որ դու կարող ես։ Այ բավական է մարդուն տալ թևեր եւ կտեսնեք նա ոնց է թռչում։ Կլինեն ձեր բալիկները, կլինի ձեր կինը, թե ամուսինը, շատ հաճախ տղամարդիկ էլ գտնվում են այնպիսի հոգեվիճակում, որ կարիք ունեն կնոջ, այդ խրախուսանքներին, որ դու կարող ես գնալ առաջ եւ պատահական չէ, որ փաստ է եւ տարիներ շարունակ հոգեբանները աշխատում են այդ սկզբունքի վրա, որ յուրաքանչյուր հաջողակ տղամարդու հետևում կանգնած է շատ խելացի կին, որ պատրաստ է յուրաքանչյուր դժվար պահին իրեն սատարելու եւ թիկունքից շատ մեղմ առաջ հրելու։ Եվ ես ուզում եմ, որ մեզանից յուրաքանչյուրը երբևէ չմտածի, որ մենք ապրում ենք շատ վատ երկրում, շատ վատն են մարդիկ եւ այլն, չգիտեմ, ինձ համար աշխարհի ամենալավ երկիրն, ամենալավ քաղաք, ամենալավ հայրենիքը, որովհետեւ մերն է։ Մենք այստեղ օտար չենք եւ պետք չէ կոտրվել որոշ մարդկանց, որոշ անօրինական եւ անարդարացի վերաբերմունքներից, այլ ընդհակառակը միախմբվել համարել, որ մերն է եւ այդ միամուռ ուժերով փորձել դիմացինին բացատրել, որ կարող ենք։ Մենք կարող ենք, երբևէ չպետք է ասել անկարելի, ես կարծում եմ, որ սա ցանկության խնդիր է, ուզենալու եւ չուզենալու։ Եթե ցանկություն ունենք, ուրեմն ամեն ինչ էլ կարող ենք անել, ամեն ինչ էլ կարող ենք հասնել եւ չկոտրվել յուրաքանչյուր տնօրենի հետ կոնֆլիկտից եւ բախումից չի կարող չլինել։ Նույնիսկ կին տղամարդ փոխհարաբերություններ ընտանիքի մեջ երբեմն առնչվում են կոնֆլիկտի, այդպես որ լինի ամեն երկրորդը պետք է բաժանվի եւ համարի, որ չի կարող շարունակել այդ աշխատանքում, հա, այդ ես ողջունում եմ ձեր լավատեսությունը եւ իհարկե նաեւ խոսեցինք, որ իսկապես կան որոշակի դրույթներ եւ ձևեր, թե ինչպես խորամանկել, ինչպես հարաբերություններ հարթել, բայց օրինակ նման դեպքերից մեկը ԱՄՆ-ում երբ որոշակի ղեկավարների դեմ որպեսզի լարված իրավիճակներ չստեղծվի, մարդկանց տրամադրում են որոշակի մանեկեններ, որոնց նրանք կարող են ուղղակի հարվածել, իհարկե իրենց ղեկավարի դեմքով, որպեսզի կարողանան իրենց այսպես ներքին լարվածությունը թողնեն եւ ամեն ինչ բերեն նորմալ դաշտ։ Դուք սա նորմալ եք համարում, Հայաստանում դա կգործի, կարծում եք։ ԱՄՆ-ից ավելի ագրեսիվ պետություն գոյություն չունի երկիր, որովհետեւ սա միանշանակ սխալ է եւ չի կարելի մարդուն ի սկզբանե ագրեսիայով տրամադրել, այսինքն երբ որ դու մտնում ես աշխատանքի, տեսնում ես տնօրենից հետ մուր հանելու նրան պատժելու միջոց եւ այսինքն ինքնին այդ դիրքորոշումը արդեն ստեղծված է։ Իսկ ասո ուր մնաց մեր տոլերանտությունը, ուր մնաց մեր հումանիստական վերաբերմունքը, պետք չէ նման բաներ օրինակ վերցնել, այլ ընդհակառակը նորից եմ ասում, յուրաքանչյուրը պետք է համարել, որ աշխատանք գնալիս դու գնում ես քո տուն, երկրորդ ընտանիքդ, որտեղ ունես դու քո ծնողները եւ քո քույրերը, եղբայրները։ Եթե մեզանից յուրաքանչյուրը նման վերաբերմունքով գնա աշխատանքի, ես կարծում եմ շատ քիչ մարդիկ կարող են դժվել աշխատակիցների մոտ տոլերանտություն, կարծում եմ ձեր խոսքերով վստահաբար արտնացրեցինք, իհարկե ղեկավարների նկատմամբ, իսկ Տիկին Բախշյան, դուք բավականին երկար փորձ ունեք այս բնակավարում եւ նաեւ դուք ինքներդ եղել եք ղեկավար, որոշակի առումով ունեցել եք եւ աշխատողներ, ինչպես է ձեր վերաբերմունքը եղել եւ տոլերանտություն աշխատակիցների նկատմամբ այս հարցին որ նայենք։ Նախ ես ուզում եմ անդրադառնալ մեր հրաշալի հոգեբանի քիչ առաջվա ասացա հետեւյալ մտքից կամ դուք ասացիք, որ ընտանիքում ինչպիսին մեծերն են, այնպիսին փոքրին, ինչ վերաբերմունք ունեն, միանշանակ նույնն էլ պետության մեջ է, ինչպիսին ղեկավարներն են, ինչպիսին ազգային ժողովի պատգամավորներ են, կառավարությունը եւ այլն, երիտասարդները, որ տեսնում են նրանց, ուզում են նմանվել եւ եթե վերևից իրենց նկատմամբ տեսնում են անտարբեր կամ ոչ այնքան իրենց շահերից բխող վերաբերմունք, նույն վերաբերմունքն էլ նրանց կողմից է գնում։ Հետևաբար
այո, մեկ-մեկ երևի պետք է որ որոշ մարդկանց մանեկենները ունենան, որ մի երկու հատ խփեն հանգստանան երիտասարդները։ Էնպես որ այն որ կարևոր միտք ասեց մենք ես ենք, եսից մենք գնանք, ես որպես դպրոցի տնօրեն 7 տարիներին ընթացքում անընդհատ այդ լոզունգը անընդհատ չէ, առաջին 2-3 տարին ինչ-որ բաներ ասենք որ դրեցի, արդեն տեսա որ հողը կա պարարտ եսից մենքին անցնելու, ամեն անգամ ասում էի ժողովուրդ, հիմա արդեն եսից մենքին են գնում, մենք հասանք այստեղ, հիմա եսից մենքին են գնում, երեխաները ես մենքին, սա դժվար պրոցես է, բայց երբ որ իմ գործընկերները հասկացան, թե ես ինչ եմ ասում, սկզբից դա ընդամենը բառեր են, եսից մենքին են գնում, դա ինչ է նշանակում, եւ քայլերի միջոցով իրենք հասկացան, թե դա ինչ է նշանակում եւ արդյունքում իրենց հեղինակությունը աշակերտների մոտ, երեխաների մոտ ինչպես է բարձրանում, ինչպես է փոխադարձ վստահության մթնոլորտը ձևավորվում, սեր, աշակերտ ուսուցիչ սիրում են իրար լսում, այս մթնոլորտը ես իմ կարծիքով հասա, եղել են կոնֆլիկտներ, ինձ էլ են դատի տվել, այո։ Ինչի համար։ Մի ուսուցչուհու ես աշխատանքից ազատեցի, որտեվ եթե հիշում եք 2003-4 թվականներին օպտիմալացման եւ մաթեմատիկայի ուսուցչուն ես ազատեցի, ինքը ինձ դատի տվեց եւ վերականգնվեց։ Սուս-փուս, այո, խնդրեմ, բայց ազնիվ խոսք մտքիցս բան չէ, որտեվ իրականում ինքը մաթեմատիկայի լավ ուսուցիչ էր, գրագետ չէր։ Իսկ որոշակի այլ տարբերակները չփնտրեցիք, կարծում եմ ձեր դիրքի կնոջը բավականին հեշտ կլիներ ի վերջո հասնել ցանկացածին։ Ինչ տարբերակ։ Իմ վերած օրինակին համապատասխան մի Չէ, բոլորովին։ Ես շատ սիրով ընդունեցի, խնդրեմ, բայց սկսեցի իր մասնագիտական գործունեության մեջ հետևել իր ստուգած գրավորներին եւ երկու փաստ, այնպիսի փաստ ձերքս վերցեցի, դրեցի սեյֆում։ Հետո կանչեցի իրեն, ասի, տես, ես սա չեմ հրապարակում, որովհետեւ սա շատ ամոթ է, որ մաթեմատիկայի ուսուցիչ այսպիսի սխալ ստուգի։ Կամ դու գրում ես դուրս ես գալիս, կամ ես քեզ պարզապես որպես ոչ գրագետ ուսուցիչ չեմ երաշխավորում, հա։ Շատ լավ։ Ու մենք շատ լավ բաժանվեցինք, ազնիվ խոսք։ Հա։ Երկրորդ անգամ ավելի հանգիստ եղավ։ Այո, ինքը հասկացա, մենք հանգիստ բաժանվեցինք։ Շատ լավ, Ռուզաննա, ես կցանկանայի, որպեսզի հաղորդման այս փուլում մենք անցնենք որոշակի կոնկրետ թվերի։ Որքան մարդ է ձեզ դիմում, արդյոք դիմում են թե ոչ եւ որոշակի լուծումներ կարողանում եք նրանց խնդիրներին տալ թե ոչ։ Այս պահի դրությամբ թիվ չնշեմ, որովհետև չեմ սիրում սխալ թվաբանություն անել, այսինքն չեմ կարող կոնկրետ թիվ ասել, բայց մեզ դիմող օմբուդսմենին դիմող քաղաքացիների թիվը իրոք մեծ է, կազմում է մեծ թիվ է կազմում, հնարավորության սահմաններում, այսինքն օրենքով Մարդունակների պաշտպանին տրված լիազորությունների սահմաններում մենք փորձում ենք ամեն կերպ կարողանալ աջակից լինել։ Ամենավերջին բանը, որ կարողանում ենք անել գոնե քաղաքացին գոհ լինի, դա այն է, որ իրավական ճիշտ ուղղորդում ենք տալիս, քանի որ իրավագիտակցման մակարդակը մեր երկրում շատ ցածր է, ցավոք սրտի դա ազգիս ամենամեծ դժբախտություններից մեկն է, որ մարդը չգիտի իր ցավի դեպքում որտեղ գնա։ Գալիս են այն դեպքում, երբ արդեն որևէ բանով չես կարող մարդուն օգնել, այսինքն ամեն ինչ այնքան շատ է խորացել, որ դժվարանում է օգնությունը։ Ես ուզում եմ տեղեկացնել, որ չգիտեմ ովքեր տեղյակ են, ովքեր չէ, Մարդունակների պաշտպանը ունի 116 հեռախոսահամար է, դա մեր թեժ գծի
հեռախոսահամարն է։ Քաղաքացին ցանկացած խնդրի դեպքում, երբ ունի իրավական խորհրդատվության կարիք, կարող է զանգահարել այդ հեռախոսահամարով եւ մեր իրավաբանները կուղղորդեն հարկ եղած դեպքում, եթե դա մեր իրավասությունների սահմաններում լուծվող հարց լինի, կհրավիրեն մեր գրասենյակ եւ կփորձենք դիմումի միջոցով խնդրին հետեւել եւ ինչ-որ կերպ դրական լուծում տալ։ Ես մի կարևոր բան ասեմ, մեր երկրում չկա մի կառույց, որ իսկապես քաղաքացու իրավունքները պաշտպանի գործատուից։ Կա աշխատանքի տեսչություն, Այո։ որի հզորությունը փոքր է շատ մեր աշխատող քաղաքացիների թվի համեմատ եւ այնտեղ էլ ամեն ինչ կախված է դրանից, թե ով է գործատուն։ Գործատուի շահերից ելնելով սկսում են քննել քաղաքացու իրավունքը։ Սրա ես անձամբ եմ բախվել շատ անգամ, որպես падգամավոր, որպես եւ դա ինչ ասեմ, խայտարակ պատմությունն է։ Աշխատանքային օրենս գիրք Հայաստանի Հանրապետության չի կարողանում պաշտպանել, եթե ամեն ինչ լինի օրենքով։ Նրանք նախ տեղի իրազեկման մասին խոսենք։ Արդյոք քաղաքացիները ամբողջապես իրազեկված են։ Ոչ։ Դա ամենամեծ խնդիրն է։ Ոչ։ Ամենամեծ քաղաքացին չգիտի, որ դեպքում որ պետական մարմնին դիմի։ Այո։ Նույնիսկ աշխատանքային օրենս գիրքը չի կարդացել Ռոզանայի ասացի պես շատ անգամ դիմում են, ասում եմ լավ, տնաշեն, այս վիճակն մի հատ վերցնեիր աշխատանքային օրենս գիրքը, սկզբից կարդայի, տես այստեղ դու այս կետով կարող ես քո իրավունքը պաշտպանել։ Դու դա չես արել, գործատուն հանգիստ առաջ է գնացել եւ այսօր այնպիսի վիճակ է ստեղծել, որ դու արդեն Նորից օրինակների վրա օրինակ վերեմ, եղել է դեպք, երբ անձը իր դիմումի համաձայն ու ստիպել են դիմում գրել, աշխատանքից ազատման դիմում է ներկայացրել, ըստ օրենքի երրորդյա ժամկետում ինքը կարող է իր դիմումը ետ վերցնել, այսինքն նորից դիմում գրի, որ ես հրաժարվում եմ։ Եվ գործատուն չի համբերել, որպեսզի այդ երրորդյա ժամկետը օրենքով սահմանված լրանա, այսինքն ինքը այնքան շտապել այդ մարդուց ազատվի, որ հենց հաջորդ օրը դիմումը ներկայացնելու այդ մարդուն աշխատանքից ազատել է։ Մարդը փոշմանած եկել է առանց տեղեկանալու, որ նման օրենքը նման կետ ունի, որ օրենքը սահմանում է, որ դու կարող ես նաև ետ վերցնել։ Եկել է քաղաքացին ու պարզվել է, որ գործատուն չի պահել այդ ժամկետները։ Դա խախտում է եւ միանշանակ դա շատ հեշտ լուծելի հարց է, որովհետեւ արդեն խախտում է։ Դատարան կդիմեր եւ ակնհայտ խախտում։ Ակնհայտ իր օգտին կլինի։ Ես ուզում եմ միանշանակ ընդունում եմ, որ յուրաքանչյուր մարդու զենքը դա իրազեկված լինելն է, բայց սրանից ավելի կարևորում եմ մի փաստ, որ մենք բոլորս այդ սխալը դարեր շարունակ թույլ ենք տալիս եւ այսօր էլ թույլ ենք տալիս։ Դա այն է, որ մենք ղեկավար մարմնի մեջ տեսնելով միայն բացասականը, անընդհատ քննարկելով բացասականը, նրան թույլ ենք տալիս, որպեսզի նա այլևս ոչինչ չկորցնելով շարունակի անել այն բացասական բաները, որ արել է։ Որովհետև կա նման հոգեբանություն, երբ որ դու մարդու մեջ խրախուսում ես որոշ դրական հատկություններ, կարևոր չի դա որքանով է իրականության համապատասխան, մարդը ենթագիտակցորեն փորձում է իրեն պահել այդպիսին։ Բայց քանի որ նա արդեն բացասական կերպար է ժողովրդի համար, նա չի վախենում շարունակել իր բացասական մնացած առանձնահատկությունները ցույց տալու համար, դե որ բացասականը Սուրեն Խաչատրյան որ բացասական եմ, ուրեմն բացասական եմ։ Եվ սրանում ես կարծում եմ, որ մեղավոր է նաև մեր լրատվամիջոցները, որոնք անընդհատ շարունակ փորձում են յուրաքանչյուրի մեջ տեսնել նրանց վատ արածները, ես չեմ ասում, որ այդպեսին չկա, ստում են, հա, ու անընդհատ խոսել միայն վատ բաների մասին, եւ նույն ղեկավար մարմինները գիտեն, որ եթե լրագրողը մոտենում է, անպայման պետք է նրան վարկաբեկող կամ ինչ որ վտանգ կա լրագրողից եկող, հա, ինչ որ վատ հարց է տալու եւ սпасելու է իր պատասխանին, այսինքն ստեղծված է կոնֆլիկտ երկկողմանի։ Այ մարդ իսկապես որպես հոգեբան եք խոսում, այս իրերից։ Հիմա շատ ճիշտ եք ասում, ես որպես մանկավարժ, երբ մանկավարժ էի, միանշանակ ձեր ասացին էի հետևում։ Դու լավն ես, դու կարող ես, այ կտեսնես։ Եվ շատ երեխաների այն Ջոնաթան Լիվինգստոնի ճայը գիտեք։ Այո։ Ճայի թևերը ցենց հագցնում է եւ ինքը թռնում էր։ Բայց ցավոք մեր ղեկավարությունը այն չի, ինչ որ մենք ուզում ենք։ Այո, եթե ընդամենը 1, 2, 3 թերություն տեսնեինք
ամենակարևորը եթե նրանք ընտրյալ լինեին, դու ես ընտրել, կոնտրած մարդուն ներում ես, խրախուսում ես, թև ես տալիս, օգնում ես, գնում ես ականջին ես ասում ինչ որ մի բան մի արա այս բանը, չէ՞։ Հերիք չի ընտրված չեն, մեկ էլ ես բոլոր բաները ու դու ես ձեր ասած մեթոդով ազգային ժողովում աշխատել եմ։ Ասեք, որ աշխատում էր։ Այո, չեմ կարող ուրանամ, աշխատում է։ Հիմա էլ եմ աշխատում, երբ իմ ցանկացած նամակի մեջ, որտեղ ամենադաժան ճշմարտությունն եմ գրում, բայց բոլոր նամակներից վերջում շնորհակալություն համագործակցության համար։ Ես իրեն ասում եմ, դու կարող ենք, մենք կարող ենք իրար հետ աշխատել եւ ստացվում է։ Բայց բոլորը մանկավարժ են, հո չեք կարող բոլորից պահանջել, որ մանկավարժի նման։ Դրա համար ես ուզում եմ այդ Ռիչարդ Բախի սկզբունքով յուրաքանչյուրս ուղղորդվենք եւ այդ պետք է դպրոցական ժամանակաշրջանից դրվի։ Եվ դա հիմա սերմանելը մեր ազգի մեջ բավականին դժվար է։ Մարդը գալիս է դժվար է սպասել, մենք երբեք չենք ունենա արդյունք, Ժորժ ջան։ Ուզի մատում է դնում, եթե չանեք, ես կդիմեմ թշնամու դեսպանատուն ու ապաստան կգտնեմ։ Ուրեմն այդ տեսակ մարդուն ասեմ գնա ինձ էս վարկանին դիմի։ Շատ նման դեպքերը բավականին շատ են, բավականին շատ են հենց նման դեպքերը։ Միացյալ Նահանգներում ծնողը երեխայի նկատողությունն է անում, վազում է դատարան, մենք այսօր հասել ենք, այո, ոստիկանություն, հասել ենք այդ բարոյական սկզբունքներին, այդպես չի կարելի։ Ամեն մեկը որ ասում է ես կա բողոքեմ ու նրա առջև դռներ են բացում, այդպես չի կարելի։ Պետք է բացատրել, որ գիտես ինչ, մինչև բողոքելը դու ունես պարտականություններ։ Արդյոք դու քո պարտականությունները լիարժեք ճիշտ կատարել ես, որ այսօր դիմացինից պահանջում ես, այսօր մեզ մոտ ամեն երկրորդը բողոքողի կարգավիճակում է։ Բոլորը ճիշտ են, բոլորը անմեղ են ու մեղավորը դիմացին, այդպես չի լինում։ Այ մեզ պետք է փոքրուց մանկապարտեզից սերմանել, ուշ չէ։ Մենք դեռ շարունակում ենք, կանգնող պետություն չենք։ Միանշանակ, ես հավատում եմ դրան։ Կրթությունը մեր դպրոցը պիտի ամեն երեխայի մեջ այնպիսի տիեզերական կարողություններ կան, այնպիսի ֆանտաստիկ ուժեր կան, որ դպրոցը նրա համար է, որ սենց բացի ջրի դեղեր տա, սնի եւ այլն, որ այդ մարդ էակը բացի եւ ինքը իր համար բացահայտվի, ինքը իմանա, թե ինքը ինչքան ուժեղ է, ինքը սիրի իրեն, եթե ամեն մարդ առաջինը իրեն սիրի, սիրելի ինքը իրեն, դա մեծամտություն հետ չխառնեք, դա ուրիշ բան է, իրեն սիրի, երբ որ իրեն սիրի, ինքը դիմացինին էլ կսիրի, ու մենք ուժեղ ենք, մենք, սա կրթություն է, բայց երբ դպրոցի տնօրենները այսօր սիրելի հոգեբան, այդ դպրոցում դուք ինչքան գործ ունեք անելու, մենք 2001 թվականին, 2001-5 առաջին կրթության զարգացման պետական ծրագիր ենք ընդունել, որտեղ ընդունել ենք հետևյալ անհրաժեշտությունը, բոլոր դպրոցները պետք է ունենան հոգեբաններ։ Բայց գիտեք, ցավոք սրտի ես ականատես եմ եղել, թե ովքեր են դպրոցի հոգեբանները, ոչ տենց հետաքրքիր, ինչ որ մի պատահական առումով տեսել եմ, որ այդ մարդը դպրոցում հոգեբան է աշխատում, ես ինքս զարմանք եմ ապրել, որովհետև այդպես չի, որ ով դիպլոմում ունի գրված հոգեբան, նա պետք է աշխատի, որովհետև մանկավարժական հոգեբանությունը դա լրիվ ուրիշ աշխարհ է։ Ոնց իմանաս, գրված է մանկավարժական հոգեբան, մանկավարժ հոգեբան։ Առաջարկում եմ ետ վերադառնալ դեպի մեր թեման եւ փորձենք ամփոփել, ի վերջո, ինչը իրավիճակ է տիրում Հայաստանում, արդյոք այս տրկամտությունը աշխատակիցների մոտ, աշխատողների մոտ եւ տիրոջ այդ մթնոլորտը տիրում է նաև մեր բոլոր հաստատություններում, ինչպես նաև կազմակերպություններում, թե ոչ, եւ եթե այո, ապա ինչպես դրանից ձերբազատվել, արդյոք հասարակության կարծիքից է դա գալիս եւ ինչպես փոխել։ Ես պատասխանեմ, որ յուրաքանչյուր մարդու ընդունում են ըստ իր պահվածքի եւ իր մատուցման ձևի։ Եթե մարդ իրենց դրկամիտ է պահում եւ մտածում է այդպես, միանշանակ այդպես էլ կընդունվի եւ չի կարելի դա ընդհանրացնել։ Այո, կա նման կարծիք, կա նման իրականություն, բայց ամեն մեկը թող փորձի իր մեջ փնտրել, ինչու։ Որովհետև ես չեմ կարծում, որ այստեղ նստած մեզանից յուրաքանչյուրին ինչ որ մեկը կարող է ստրկամիտ ձևով վերաբերվել։
Եվ խոսքս նորից եմ ասում, դա բողոքողի կարգավիճակում լինելը չէ։ Պարզապես ամեն մարդ պետք է սովորի ինչպես իրեն մատուցել որպես մասնագետ, ինչպես դու կարող ես քո ղեկավարին մատուցել եւ դրան համապարփակ վերաբերմունք ստանալ։ Շատ լավ, Աղջան, խնդրեմ։ Այո, այդպեսին է մեր իրականությունը, կան տերեր, կա ստրուկ նաև ստրկամիտ ավելի ճիշտ հասարակության ինչ-որ մաս, դրա պատճառը այն է, որ իրազեկված չեն այդ հատվածը մարդկանց լավ իրենց իրավունքներին իրազեկված չեն, բայց մյուս կողմից ես տեսնում եմ, որ կա մտածող, սկզբունքային երիտասարդական մի լուրջ, շատ լուրջ կշիռ ունեցող մաս, ով ստրուկ չի բնականաբար, կաշառակեր չի, շողոքորդ չի եւ իրերը ճիշտ իրենց անուններով կոչելու ունակություն ունի, քաղաքացիական հասարակությունը կայանում է, կամաց, բայց կայանում է, եւ դա շնորհիվ նաեւ մամուլի, Այո, մամուլի, ինչքան էլ մենք լրագրողներին մեկ-մեկ չենք սիրում, որտեւ իրանք շատ սրիչ լեզու ունեն, բայց հավատացեք, որ նրանք իրենց այդ մի սրիչ լեզով այնպես են կտրում այդ կոշտուկը, որ քոքից հանում են, առանց չորրորդ իշխանության չէինք ունենա մենք այսօր այն վիճակը, որ ունենք։ Կարծում եմ ստրկամտություն ասածը դա մարդկային բնավորության գծերից մեկն է, եթե մարդը բնավորությամբ հենց ստրկամիտ է, ուրեմն ինքը չի փոխվի։ Կան մարդիկ, ովքեր ազատամիտ են, չեն վախենում խոսքից, չեն վախենում իրենց ներկայացնելուց։ Այսինքն դա յուրաքանչյուր անձի մեջ պետք է լինի։ Անձիկ տարբեր են, բնավորության գծերը տարբեր են, ցանկացած կրթությամբ են դրա միասին։ Համաձայն եմ, բայց կան շատ կրթված մարդիկ կան, որ իրենք ստրկամիտ են։ Իրենք ամեն կերպ փորձում են սովորել։ Ճիշտ է։ Տարեր գիտեն, գիրք են կարդացել, վեպ են կարդացել, բայց կրթված չեն։ Կրթությունը դա կարողություն է, հմտություն է, մտածելակերպ է, իրազեկվածություն է եւ դրանով ինքը ուժեղացել է ու ասում է չհասկացա ես ինչու քեզանից ինչու եմ պակաս հետո ինչ որ դու այն աթոռին ես նստած ես Եվ կարծում եմ նման հասարակության համար է, որ ստեղծվել է այս տոնը եւ կարելի է որպես տոն անվանել եւ սիրով անգամ մեր ղեկավարներին շնորհավորել այս տոնի առթիվ։ Թե ինչ մթնոլորտ է տիրում Հայաստանում, կարծես թե կարելի է ասել յուրաքանչյուր մարդ, քանի որ Հայաստանում է ապրում, գիտի եւ տեղյակ է եւ այսօրվա քննարկումը հուսամ նաեւ որոշակի խորհուրդներ տվեց եւ ուղղորդումներ արեցինք, թե ինչպես կարելի է իրեն ճիշտ պահել, որպեսզի այսօրվա օրը կարողանան իսկապես այսպես գեղեցիկ ժպիտով շնորհավորել մեր ղեկավարներին եւ մեր գործընկերներին։ Դեռ թե գործընկեր այս էինք մենք փորձում այսօր պարզաբանել եւ կարծում եմ որոշակի լուծումներ գտանք, սիրելի հետևեք մեզ։ Մենք հիմա դիտենք տեսանյութ, անմիջապես որից հետո հրաժեշտ կտակ։ Մենք հանդիպելու ենք մյուս շաբաթ Երևան բլոգում։ Вера, вызовите Новосельцева ко мне. Анатолий Ефремович, зайдите, пожалуйста, к Калугиной. Служебный роман. Когда я пьян, я буйный. Ну все, Новосельцев, ваше дело труба. Пусть войдет. Входите. Вы утверждали, что я черствая. Почему мягкая? Бесчеловечная. Человечная.
Бессердечный. Сердечный. Сухая. Мокрый. Да на тебе пахать надо. Ага, пить хочется. Служебный роман. Ну, пошла теперь одна. Пошла. Боже мой, кто это? Так я теперь буду выглядеть всегда. Пат-пат. Давайте, чтобы все были здоровы.